Հայաստանում դեկտեմբերի 5-ին տեղի ունեցան տեղական ինքնակառավարման մարմնի ընտրություններ։ Այդ ընտրությունների արդյունքով քաղաքացիական պայմանագիրը պարտվեց մի քանի համայնքներում, թեև եղան համայնքներ, որտեղ ընտրվեցին այն թեկնածուները, որոնք առաջադրված էին իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից։ Սակայն հետաքրքիր է, որ քաղաքացիական պայմանագրի կողմից սատարվող շատ թեկնածուներ ժամանակին եղել են հանրապետականներ կամ նրանց օրոքել են համայնքի ղեկավարներ եղել։ Եվ սա այն դեպքում, երբ հենց քաղաքացիական պայմանագրի վերնախավն է տարբեր առիթներով խոսում նախկիններին մերժելու մասին, սակայն այսպիսի դեպքերում ապավինում են հենց նրանց օգնությանը եւ առաջադրում կամ սատարում նախկինների կադրերին։ Ջերմուկում Սեր Սարգսյանի ամենամտերի մարդկանցից մեկի գործարար Աշոտ Արսենյանի որդին է հաղթանակ տարել։ Արսենյանը հանրապետական նախկին պատգամավոր է Ջերմուկ գրուպի սեփականատերը։ Մարտունիում Հովանես Հովեյանը, նույնպես Սեր Սարգսյանի մտերիմներից էր, Հովեյանի Մոսկվայի բնագործարար եղբայրը ընտրություններին մեծ աջակցություններ ցուսաբերում հանրապետականին, իսկ Սեր եղբայրը 2017-ին հանրապետականի ռեյտինգային ցուցակով պատգամավորության թեկնածություններ առաջադրել։ Թալինում ԽՊ-ի թեկնածուն Տավրոս Սափեյանն էր, որը ըստ մամուլի տեղեկությունների նաև սատարվում էր Արագածոտնի նախկին մարզպետ, ներկայումս հանրապետական տարածքային կառույցի ղեկավար Սարգիս Սահակյանի ու մարզի ԵրՊՄ-ի ՀՀԿ-ական գյուղապետերի կողմից։ Նույն մարզի աշտարակ համայնքում թեկնածուն Թովմաս Շահվերդյանը ինքն էր նախկին 5 տարի առաջ քաղաքապետ էր դարձել հանրապետականի դաբրոյով, նա այս ընտրություններին դարձավ Փաշինյանի եւ իր թիմի սրտի թեկնածուն։ Սա իհարկե ամբողջական ցանկը չէ, եւ գրեթե բոլոր համայնքներում նախկիններն աշխատել են իշխանական թեկնածուների օգտին եւ այն նախկինները, որոնց հրաշել ներկայացնում նույն Փաշինյանը։